Zivir'i hayrına gitsinler. Ay sorba mernütü bidilla hayrına diyorucu. İnçkın için ağa hayrına diyorucu. Çünkü hayreni kit diyorucu münes. Gareliye nünbesizel aska diyorucu, vorabeli ciç bidillar. Hac himaye gup mazi gıpajnek. Aska diyorucu mıskısink, çarına genk hayrına diyorucu. Ասկադիրություն գնշանակե ասկի դերտակնա։ Ինչ են պաղատրիչները ասկին։ Ժողովուրդ, հողադարածք, լեզու, մշաբույթ, ավանդություն, գրոն։ Ուրեմն, հայերս, որ աշխատարած ենք, որպես արդյունք հայոց ցեղասպանության, մեզի համար, որպես գոյատևենք, հիմնարար է ունենալ ասկադիրություն։ Սպիրքի մեջ, աս հիմքի և կապարի վրա հիմնված է, որ թբրոցները, ագուկները, գուցապթությունները, հայրենակցական միությունները իրենց գործունեությունը կդարացին։ Հայրեն հայրու գաչողին ոչ, ամեն երկիր իր տարբեր դժվարություններ ունի, օրենքներ ունի, այդ օրենքներու ենթարկված հայ քաղուտները կգազմավորվին և կհարմարին։ Այդոր համար որոշ երկիրներու մեջ կտեսնակ, որ նոր սերունդը հայերեն կխոսի, մյուս երկրի մեջ կտեսնակ, որ հայերեն չի գրնարկոցի, որովհետև թուրությունները չունին ասկաբահպանման համար։ Եվ որ ասկաբահպանում կսենք, ած ամբողջությունն է։ Հիմա, ինչ է հայրենադիրությունը։ Հայրենադիրությունը սահմանում մեկ մասն է ասկադիրության։ Հայրենի հողին դերտարնա։ Հայերս պետք է հասկնանք և մեր ուղեղի մեջ տաչենք, թե հայրենի կսելով ինչ կհասկնանք։ Մենք կհասկնանք բաբենական հողեր։ Ուր են այդ բաբենական հողերը։ Եթե նկատի առնենք, մենք ժամանակին ձովե ձով հայրենի կունեցերենք։ Ժամանակի ընթացքին աստիճանաբար գործընթացերենք և վերջը ամբողջ ասկությամբ ենթարկված ենք հայոց ցեղասպանության։ Ուրեմն, որպես ցեղասպանության հետևանք դարձած են աշխարհացրիվ և հայերը 1915-ի առաջին աշխարհամարտին մասնակցեցան թերզոր պետություններում, զորքերում և գրվեցան Օսմանյան Թուրքիո և Գերմանիո թեմ։ Այդ պատերազմը հաղթեցին, որպես հետևանք Հայաստանի և հայ ժողովրդի դրվեցավ Սևրի թաշնակրով հողադարածք։ Ուր է այդ հողադարածքը։ Հայերը կբահանջեին 7 նահանգները, արևելյան Հայաստանը և Մասմիգիլիգիան, որ մոտավոր է 400,000 քառակուսի կիլոմետրը, վերջը զիջեցին, եղան մոտավորապես 200,000 քառակուսի կիլոմետր, և Սևրի թաշնակրին մեջը հաղթական պետությունները առաջնորդության Անգլիո, Ֆրանսիո, Իտալիո և Ճապոնի հաստատեցին որոշ հողադարածքը և այդ հողադարածքի հովանավորությունը Անգլիան չընդունեցավ,
Fransa'n չընդունեցավ, Իտալիան չընդունեցավ, որովհետև իրենք արդեն Թուրքիո հետ, այդ ժամանակվա Քեմալական խումբին հետ, կամ Սուլտանին հետ ասենք, համաձայնության եկած էին, որ Օսմանյան հողադարածքի մեկ մասը իրենք հովանավորություն պիտի առնի իրենց ասենք մանդատի ավելի թե հանձնարարության դա պիտի առնեի խնամակալության դա պիտի առնեի Գիլիգիո մեկ մասը ֆրանսացիները Իզմիրի մեկ մասը իտալացիները Եգիպտոսի Պաղեստինի մեկ մասը անգլիացիները Եվ հայերուն պիտի դրվեր չորս նահանգներեն մեծամասնությունը, այսինքն Վան, Բիտլիս, Էրզրում, Տրաբիզոն։ Եվ այդ հողադարածքը, որ կգազմեր 104,000 քառակուսի կիլոմետր, ադոր հովանավորությունը պիտի հանձնվեր այս գլխավոր չորս երկիրներեն Անգլիո, Ֆրանսայի, Իտալիո կամ Ճապոնի, որոնք հանցն չարին իրենց ազգային շահերու վերաբերյալ, հարմար նկատեցին, որ հանցնվի Ամերիկային։ Ուրեմն, ամերիկյան կառավարությունը պիտի հանցն առներ հովանավորչությունը այդ հողադարածքին, որովհետև մեծ մասամբ Թուրքերը սպաննած էին հայ ժողովրդին եւ մեկ մասը այդ ժողովրդին արդեն քաղտած էր արևելյան Հայաստան։ Գրեթե քիչ բնակչություն կար այնտեղ։ Երկրորդ հարցն էր, որ այդ չորս նահանգներեն որ մասը պիտի դրվեր Հայաստանին եւ այդ պատասխանատվությունը հանցնվեցավ կամ վստահվեցավ Ամերիկայի այդ ժամանակվա նահանգային Ուդրո Ուիլսոնը, որ սիրով հանցն առավ։ Երեք ամիս մասնավոր հանձնախումբ կրկեց զինվորական և այլ մասնակիցներով, որ շրջին այդ շրջանները և տեսնեն ժողովրդակրությունը այդ նահանգներու մեջ, որպեսի ճշգրիտ կերպով որոշեն սահմանները Հայաստանի հողադարածքը, որ պիտի հակվածվեր և Օսմանյան կայսրության միջև։ Եվ այդ կոչվեցավ Ուիլսոնյան իրավարար վճիր։ Ուիլսոնյան իրավարար վճիրով պիտի դրվեր Հայաստանի հողադարածք, հայության պիտի պատկաներ, այդ սահմանը, որ պիտի կծվեր, բոլոր թրքական զորքերը պիտի հեռանային և սահմանի երկայնքին 20 կիլոմետր ապացինված շրջանը պիտի լիներ։ Ուստի նահանգահ Ուիլսոնը այդ հանձնախումբի խորհրդով կծել դվա սահմանները Հայաստանի և Օսմանյան կայսրության միջև։ Ինչպես նշեցինք, Վան, Բիտլիս, Էրզրում, Տրաբիզոն, Տրաբիզոնը դվին, որովհետև ասին, որ երգիրմը չի կրնարքոյադևել, եթե ելք չունենա թեպի ձով և արևդուր չի կարենա անել ուրիշ երգերներու հետ։ Նոյեմբեր 22-ին, 1920-ին Ուդրո Ուիլսոնը ստորագրեց ազգարդեսը և գնքեց Միացյալ Նահանգներու մեծ կամ խոշոր գնիքով։ Այդ գնիքը որևէ վավերաթուղթի վրա որ դրվի կնշանակե, որ ամերիկյան կառավարությունը բարդավոր է իրագործել։ Ուրեմն Ուիլսոնյան իրավարար վճիր կգոչվի, որովհետև անժամանցելի է
կարելի չէ հաղթարցել եւ ստորակրված ժամանակին պետք է իրագործվի ուստի մենք հայերս ունիկ մեր ցերկը վգայականը որ բիդի բարդատրե ամերիկյան գարաբովության որ ադ հողադարածքը հանցնե Հայաստան ու բիդի թիմե ամերիկյան գարաբովության ըստ օրենքի Հայաստանի բնություն անցյալ 103 տարվանցին զանազան չանքեր եղած են որպեսի Հայաստանի կառավարություն համոզեն որպեսի ապ հողադարածները բանջեն Հայաստանի վարչագահքերը չեն համոզված որ իրագործելի է ապ վաբերատուկտը դիտելով երկու հարց որ Ռուսաստանը պիտի չհամաձայնի կամ Թուրքիան աչաբ զորավոր է որ գրնա ներխուժել Հայաստան հիմնական հարցը ասը մենք հայերս աշխարացրի հայրենադիրություն պիտինենք միչև երբ պիտի հետացնենք աս բանջադիրություն Ոմանք ասեմ որ 100 տարին որ անցած է արժե զրկված է ապ վավերագրի իրավասությունը ուրեմն աս հարցը կարելի է թուրքիան լուծել միջազգային դատարանների թիմելով մասնավոր գազմված հաստապանները Եվ բացահանը ստանալ, որ ադ վավերակիրը Ունիսինյանի Ռավարովիչի իզորու է կամ ոչ։ Մեկ, երկրորդը Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ որոշ հարց կա Ունիսինյան Ռավարովիչի վերաբերյալ, ինչպես Արաբաբյանը YouTube-ով գաման միջոցներով հաստատել եւ գծել որ 1923-ին ամերիկյան ձերագույդը սենատը պետք է Թուրքիո հետ համաձայնության կա որպեսի դիվանագիտական գաբեր հաստատվի եւ 1927-ին Եվ որ սենատի մեջ ներգայացված է աս հարցը, չեն վավերացուցած պաշտոնապես, որ Թուրքիո հետ դիվանագիտական գաբեր հաստատվին, այլ հաստատվին վաճառականական կամ այլ գաբեր, բայց Թուրքիո մեջ Միացյալ Նահանգներու հյուպատոսարանները գոյություն ունի. Որ իրականության մեջ անօրինական է եւ սենատի մեջ աս հարցը որ ներգայացված էր սենատորներու մեծ կամ ձերագուտականներու մեծամասնությունը մերջած է օրենսդրություն հաստատել որ ամերիկյան կառավարություն միացյալ նահանգներու կառավարությունը Թուրքիո հետ դիվանագիտական գաբեր հաստատեն, որովհետև Թուրքիան չեր իրագործած Ունիսինյան իրավարար վճիրը։ Ուրեմն ամերիկյան կառավարության համար որպես սկզբունք մեծ նշանակություն ունի եւ ունեցած է անցյալին Ունիսինյան իրավարար վճիրի գործադրում։ Եվ որևէ ձերագուտական չէ արարգած, թե Ունիսինյան իրավարար վճիրը անվավեր է։ Ուրեմ, վերադառնալով հայրենադիրության, ուրեմ մեր ձերքին ունինք
միջազգային արժեք ունեցող վկայականը կամ վավերագիրը, որ գործադրելի է ստորակված ժամանակին, անժամանցելի է և անարարարգելի և պետք է գործադրվի։ Ինչու Հայաստանի պետությունը պետք եղած քայլելու չի թիմեր, որպեսզի 104,000 քառակուսի կիլոմետր հողատարածքը անվանական գերբով լավ հայկական։ Ուրեմն բացատրեմ, թե ինչու գսեմ անվանական։ Ներկայիս Թուրքիա բռնակրված է հայերուն պատկանող Վիլսինյան իրավարար վճիրով Հայաստանին հատկացված 104,000 քառակուսի կիլոմետր հողատարածք։ Ուրեմն ներկայիս բռնակրված է և Թուրքիա մաս կգազմեն ոչ օրինական, անօրինական երբով, անվանական երբով Հայաստանի կպատկանի։ Ուրեմն մենք եթե թիմենք որպես հայեր Ամերիկայի կառավարության կամ միջազգային թատարանի միջոցով, գցեմ ամերիկյան կառավարությունը գործի անցնի Թուրքիա բարդացրելով, որ այդ հողատարածքը անվանական պաշտոնական երբով Հայաստանի հողատարածքի ներկա հողատարածքի միացն է։ Բնակչությունը մեծ մասամբ քյուրդեր են և թուրքեր։ Այդ բնակչությունը թող մնա հոնդեղ ապրին և վճարեն իրենց հարգերը, որ Հայաստանի պետք է կա։ Բայց մենք ունինք հայրենազրկված հայությունը, որ աշխարհացրիվ է։ Միջազգայնորեն անոնք իրավունք ունին վերադառնալու իրենց հայրենիքը։ Երբ որ մենք անվանական ստանան Վիլսինյան իրավարար վճիրով 104,000 քառակուսի կիլոմետր, գրնանք Միացյալ Նահանգներեն և ազգերու միութենեն պահանջել, որ հայրենազրկված հայերը վերադառնան այդ հողատարածքի մեջ, գրնա 2 միլիոն օնլայն, գրնա 5 միլիոն, և այդ ծախսերը պետք է հոգան կամ Թուրքիա կամ Միացյալ ազգեր, որպես քաղաքականության ժողովուրդ վերադարձնի իրենց հայրենիքը։ Իսկ հոն ապրող թուրքերն ու քյուրդերը ինչ հպատակություն պիտի ունենան, այդի սակարգելի է, բանակցություններում մեջ կմտցվի Թուրքիո հետ, Միացյալ Նահանգներու հովանավորությունը կպահանջվի, որպեսի այդ տարածքներու անվտանգությունը իրենք վերցնեն, հաղորդակցություններու միջոցները, ճամփաները, երկաթուղակից և այլն, կարելի է Միացյալ Նահանգներու հանձնել կամ համացայնության կամ ադհոկ բանակցություններու հարցերը, բայց երբ որ մենք անվանական երբով այդ հողատարածքները Հայաստանի կպատկանի, մենք չենք ունենալ արդաքաղթելու հարցեր։ Հայերը հոն կհավաքվեն, Հայաստանը կմեզնա։ Ուստի ազ մեզի դրված վկայական մնե, որ հայ ժողովուրդը պիտի սկսի իրագործել հայրենադիրություն։ Հայրենադիրության մեկ մասը ներկա Հայաստանն է, մեկ մասն է, որ Ադրբեջանը գրաված է, և գճանա Արցախի մեկ մասն է, ինքը յուրացն է, իրավասություն ունի Ադրբեջանը։ Չէ, ինչու համար Հայաստանի պետությունը հայրենադիրություն չներ, կամ ինչու համար Սփյուռքի և Հայաստանի
մտավորականները, բազմապանները հայրենադիրություն չեն ցուցաբերել։ Ինչ համար գցեմ, մենք ունինք 1920 փետրվար մարտին ստորագրված League of Nations-ի կողմեն Հայաստանի հադրացված հողատարածք, որ Միացյալ Հայաստան միգնալ, Հուրստինյան Հայաստանը եւ այդ հողատարածքը միասին 162,000 քառակուսի կիլոմետր։ Ներգայից մենք ունենք Հայաստան 29,800։ Ներգա վարչագահը շարունակաբար գտնե, որ Հայաստանի հողատարածքը 29,800 է։ Ես ալ գբնտեմ, որ հայրենադիրություն եթե ենեք, մենք կունենանք 162,000 քառակուսի կիլոմետր։ Ինչու համար պիտի զիջինք Թուրքիա եւ Ադրբեջանի։ Ադրբեջանը, որ հարաբերություն դարձավ 1918-ին մինչև 20-ը, իրենք ուզեցին անդամակցի Միացյալ ազգերու, որ այդ ժամանակ կոչվեր League of Nations, իրենց քարտեզները, որ ներկայացուցին, ներառած էին Վրաստանի հողերը, ներառած էին Հայաստանի հողերը, Ղարաբաղը, ուրեմն League of Nations-ը մերժեց իրենց անդամակցությունը, Ադրբեջան հարաբերությունը հիմնված է առանց քարտեզներու սահմաններով հողատարածքի վրա։ Միջազգային օրենքը չէ ընդունված։ Ներգայիս, եւ որ իրենք սովետական միության բաժնվեցան, գսեն մենք այդ սովետական հողատարածքի սահմանները չենք ընդունիս, գնդունինք League of Nations-ի այդ հողատարածքը, բայց որ իրենք սահման չունին, իրենք մերժված են, ուստի հայերս դեր դառնանք այդ հողատարածքներուն, որ Ադրբեջանը կհափշտակե։ Այսինքն, որոնք են այդ հողատարածքները? Յոթը Չերչանները, Նախիջևանը, Թաշտային Ղարաբաղ, այդ հողերը հայերուն պատկանած են, եւ երբ պետ եղած պատրաստված փորձարու փաստաբաններով միջազգային թադարան դարվի, Ադրբեջանը չի գնար ինձ ինքը պաշտպանել, եթե մեր թիվ 1, թիվ 2, թիվ 3, թիվ 4 նահանգները իրենց սղանները սրբակրեն եւ ներգա վարչագահը հայրենադիրություն պետք է ունենա։ Ասե հարցը, մենք հայերս պետք չէ հրաժարինք մեր բաբենական հողերեն։ Ադրբեջանը նախահարցակ քիշադիչ գենտարիի պես շարունակաբար գպզտե թե Արցախը եւ թե Հայաստանը, եւ Հայաստանը լուր գմնա, որովհետեւ զորավոր վարչագահ չունի, ներքին գազմագերվածություն չունի, հայրենադիրություն չի ուներ, չի ցուցաբերի քորսականապես, սպիրկը չի ներգրավեր Հայաստանի կառավարման մեջ, սպիրկի ներուժը քորձնական օրեն ամբողջությամբ չի ներգրավեր երկրի հարաշտիմության, ստեղծագործության, կառավարման եւ ազգային միասնության մեջ։ Ասե գլխավոր հարցը, բաց թողումներ կան ներգավարչակարգի մեջ, երկչոտություն կա, անվստահություն կա, աբիգարություն կա, անգազմագերպվածություն կա,
ամբողջ գտանի հայրենադիրության մագասի եւ որ ադրբեջանը եւ Թուրքիա գնգադեն աս թերությունները ուրեմն ավելորդ պահանջներ կներկայացնեն եւ աստիճանաբար ուզեն հաստատել թուղթի վրա վերակրված որ ադ հողադարածները որ իրենք բռնակրված են ներգայիս իրենք դերերը դիլնա ադոր համար է որ Թուրքիա եւ Ադրբեջանը գուզե արաքորեն խաղաղության պայմանագիրը սորակեն ներգավարչագիրքի որովհետեւ աս տարի 2023-ը 100-ամյակն է Լոզանի պայմանագրի եւ Թուրքիա հանրապետության ստեղծման դարելիցին իրենց երազը եղած է 100 տարի յետքը իրենց հանրապետության յետքը ունենան ադ հողատարածները որ ներգայիս իրենք կկրավեն ուրեմն հայերը պետք է ստապին եւ հայրենադիրություն ունեն կորզնական օրը Հայաստան պետք է չափազանց եւ գադարյան ինքնապաշտպանությունը գազմավորը որբեսի հայրենադիրության դիրանա ադիգաներու համար մեծ գումարներ պետք է քեր արթի ռազմական միջոցներ պետք է հայտարարի Հայաստան որբեսի անխոցելի դառնա Ադրբեջանի գողմը նույնը դինե Ղարաբաղ Արցախ եթե մենք կարենանք երկու տարի շահի հաջորդ երկու տարվա մեջ Հայաստանի քիդնականները սպիրկի քիդնականները եւ եթե մեծ հարուսները ու Հայաստանի պետությունը համախմբված գործածին Հայաստանը անխոցելի դառնա եւ մենք եթե ճիշտ գործում կործենք միջազգային թադարանդաներով Արցախի հարցը Հայաստանի սահմաններու հարցը Գուլիստանյան իրավարարությունը եւ League of Nations-ի դված վավերակիրը մենք կունենանք Հայաստանը 162,000 քառակուսի կիլոմետր հողատարածքով եւ ապահովված սահմաններով միջազգային օրը եւ ոչ Ադրբեջանը գրնաս բառնա Հայաստանին եւ ոչ ալ Թուրքիա որովհետեւ մենք հովանավորությունը պիտի ապահովենք միացյալ նահանգներում Գուլիստանյան իրավարար գյուջնով դրված հողերում եւ հարեմդյան թաշնակցություն ας հերանգարը պետք է ունենա ամեն մեկ ասկացեր հայ հայրենիանը նվեր զինվորական եւ մտավորական որբեսի հայ ասկը 162,000 քառակուսի կիլոմետրի մեջ խաղաղորեն դարենա